1992-ից մինչև 2020 թվական Հայաստան համահայկական հիմնադրամով հանգանակվելա մոտավորապես 313 միլիոն դոլար 92 թվականից մինչև 2020 թվականը։ Պատերազմի ընթացքում Հայաստան համահայկական հիմնադրամով հանգանակվելա մոտավորապես 220 միլիոն դոլար։ Այսինքն 28 տարվա ընթացքում հանգանակվածի մոտավորապես 70%-ը։ Եվ հիմա այն ծրագիրը, որ մենք պատրաստվում ենք իրականացնել Հայաստան համահայկական հիմնադրամով Արցախում, ըստ էության լինելու է կամ նույնական կամ ավելի մեծ ծրագիր, քան Արցախում նախկինում իրականացված բոլոր ծրագրերը միասին վերցրած։ Արցախում պետք է իրականացվի 110 միլիարդ դրամի բնակարանաշինական ծրագիր, եւ մենք այսպիսի գործերով պետք է բարձր պահենք մեր նահատակների հիշատակը։ Մենք Հայաստանը պետք է կառուցենք նորովի։ Մենք չպետք է թույլ տանք, որ մեր նահատակների ժառանգները, հարազատները երբևէ մտածեն, թե նրանց զողողությունները իզուր են եղել, եւ դրա պատասխանը պետք է լինի երջանիկ, ազատ, հզոր Հայաստանը, ազատ, հզոր ինքնավստահ քաղաքացիներով։